Բարև ձեզ, եթերում հատուկ կարծիքն է, իմ այսօրվա հյուրը հանրային սննդի ոլորտի փորձագետ, ռեստորատոր Աշոտ Բարսեղյանն է։ Բարև ձեզ, պարոն Բարսեղյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Բարսեղյան, քաղաքում հատկապես կենտրոնում զբոսնելիս արդեն ամենուրեք տեսնում ենք տրվում է վարձով, վաճառվում է ցուցանակները, տարածքների վրա կախված են եւ հասկանալի է, որ հատկապես մանր եւ միջին բիզնեսի համար մեղմասած լավ օրեր չեն։ Եվ դու կորերես կազմակերպել էիք քննարկում ժողով, որտեղ 300 գործարարներ էին շուրջ մասնակցում եւ հայտարարությամբ հանդես եկաք, նշեցիք, որ կառավարությունը ի վերջո ականջալուր լինի եւ այսպես ասած տնտեսության ազատականացում արվի։ Խնդրում եմ ներկացրեք ոլորտում ինչ իրավիճակ է եւ այնուհետեւ շարունակենք։ Ոլորտի մասնակիցները չեն կարողանում հասկանալ այն տրամաբանությունը, որով շարունակվում է արտագաղթ դրության իրավիճակը պահպանվել հանրապետությունում եւ հատկապես միջոցառումների անցկացման արգելքը, որովհետեւ իրականում այս ինդուստրիան շատ մեծ է, այս ինդուստրիան ապահովում է 20,000 աշխատատեղ եւ այս ինդուստրիան միայն ռեստորանները չեն, այլ հարակից 28 մասնագիտություն եւ բիզնես պրոֆիլներ։ Եվ նայելով թե կառավարությունը որ ուղղությունով է տանում տնտեսական քաղաքականությունը, մենք ուզում ենք հարց տանք եւ պահանջ ներկայացնենք կառավարությանը, թե հարցը վերաբերվելու է որոշակիության եւ հստակությանը, կառավարությունը անհրաժեշտություն ունի հստակեցնի այն ժամանակաշրջանը, որում նա պատրաստվում է ազատականացնել տնտեսությունը, եւ պահանջը այդ ժամանակահատվածը մինիմալիզացնել եւ ազատականացնել տնտեսությունը վերացնելով արտակարգ դրությունը։ Եթե մենք խոսում ենք արտակարգ դրությունից, ապա մեր գնահատմամբ արտակարգ դրությունը տիրում է միայն առողջապահական ոլորտում, եւ մեր գնահատմամբ, իմ գնահատմամբ որպես փորձագետի, չի կարելի զոհել մի ամբողջ երկրի տնտեսություն եւ տնտեսական կյանքը կասկածելի առողջապահական խնդիրներին։ Ես ճիշտ եմ հասկանում, նաև այսինքն դուք ոչ թե պնդում եք, որ պետք է որոշակի արտոնություններ ևս տրվի, այլ նշում եք, որ արտակարգ դրությունը ամբողջովին պետք է չեղյալ համարվի։ Այո, տրամաբանությունը դա է հուշում, որովհետև պետք չի մեզ արտոնություններ կամ ինչ-որ օգնություններ տրամադրել, պետք է թույլ տալ բիզնեսը աշխատի։ Եթե մենք խոսում ենք աջակցությունից պետական, ապա պետք է նշեմ, որ բոլոր պետական ծրագրերով մենք ոչ մի զգալի օգնության չենք կարողացել ստանալ, ոչ մի զգալի օգնություն չի եղել, եւ տնային տնտեսությունները, որոնք զբաղված են, որոնց անդամները զբաղված են մեր ոլորտում, նրանք ի պատիվ մեր բիզնեսմենների պետք է նշեմ, որ շարունակում են գոյատևել այդ բիզնեսից ստացվող թեկուզ փոքր, բայց եկամուտների հաշվին։ Պետությունը այս մարդկանց ճակատագրում ունի զրոյական, մոտավորապես զրոյական մասնակցություն։ Ինչ վերաբերում է այլ օժանդակության ծրագրերին, որոնք վարկային էին, ես ուզում եմ մեկ անգամ ևս կրկնել, որ վարկը դա օժանդակության ձև չի։ Վարկը դա պարտքային բեռի ավելացման կապ չունի, թեկուզ եթե դա զրոյական տոկոս է, դա միևնույն է պարտքի ավելացում է բիզնեսի վրա։ Երբ որ բիզնեսը չի գործում, բայց իր վրա կրում է պարտքային նոր եւ նոր բեռ, դա չի նպաստում բիզնեսի վերականգնմանը։ Միակ վերականգնման ճանապարհը դա տնտեսության ազատականացումն է։ Մենք տեսանք վերջին օրերին տեղի ունեցող մի քանի իրադարձություններ, եւ դա մեզ թույլ է տալիս ենթադրելու, որ իրականում հասարակությունը եւ բիզնեսը ինքնակազմակերպվում է։ Սևանում տեղի ունեցած փարթին, Գառնիում տեղի ունեցած, չգիտեմ, դա փարթի էր թե նկարանում էր, ինչ էր, բայց դրանով չի մեղմանում են իրավիճակը, որ պարետի որոշումները խախտված են։ Նայեք, քաղաքապետը գնացել է արձակուրդ արտակարգ դրության։ Այդ ինչ արտակարգ դրություն է, որի ընթացքում կարելի է գնալ արձակուրդ։ Ես քաղաքապետին կոչ եմ անում, քաղաքը սկսել վերականգնել։ Միացրեք շատրվանները, միացրեք արտաքին շենքերի լուսավորությունը, շունչ տվեք մեր կյանքին, մեր քաղաքին, կյանք տվեք մեր քաղաքին։ Մենք չենք գտնվում փառք Աստծո, հա, ոչ մի ֆորս մաժոր այլևս չկա եւ ինչպես պարզվեց չկարել։ Մենք կարանտինից դուրս եկանք եւ հիմա պետք է վերադառնանք մեր բնականոն կյանքին, եւ ամեն մի քայլ
պետական այրերի բոլոր քայլերը պիտի ուղղված լինեն մեկ նպատակի՝ տնտեսական կյանքի վերականգնման։ Տեսեք, պան Բարձրյան, դուք ասում եք պետք է արտակարգ դրությունը վերացնել։ Իշխանությունն էլ ասում է, օրեկան ունենք բազմաթիվ վարակի նոր դեպքեր, մահեր ունենք, այսինքն եւ հայտարարություն եղավ, որ մենք ստիպված ենք ընտրություն կատարել, կամ տնտեսություն, կամ հանրային առողջություն։ Իրենք հակադարձում են, որ եթե մենք տնտեսությունը սկսենք ամբողջովին, այսպես ասած, գործարկել, հանրային առողջությունը վտանգի տակ դրվում։ Հիմա իշխանության համար ծանր ընտրությունը, ինչպես իրենք կողմնորոշվեն։ Տրամաբանություն չկա այդ մտահանգումների մեջ, որովհետև նայեք, աշխատում են բոլոր գործարանները, ֆաբրիկաները, աշխատում են հասարակական տրանսպորտը, տեղաշարժերի սահմանափակում չկա, կա երկու սահմանափակում. Միջոցառումների արգելք և դիմակները կրելու պարտադրանք, որը ուղեկցվում է ոստիկանական կոպիտ գործողություններով։ Քանի որ ամեն ինչ ազատականացված է, բայց կա շատ խիստ վերահսկողություն ոչ էֆեկտիվ ճանապարով, դա բերում է հակասական այսպիսի հետևանքների։ Նայեք, միևնույն ժամանակ 100 հազարավոր մարդիկ օգտվում են հասարակական տրանսպորտից, գտնվում են տարատեսակ վայրերում իրար հետ, և բնական է, որ եթե մենք ուզում ենք ամբողջությամբ չեզոքացնել այդ վտանգը, ապա մենք նորից պետք է գնանք կարանտինի։ Նայեք, այստեղ պիտի ծայրահեղ համեմատություններ անենք, որ հասկանանք, որ կամ դու գնում ես ազատականացման, կամ այս կիսամիջոցները բոլորովին հակառակ էֆեկտ են առաջացնում։ Նայեք Բելարուսիայի էֆեկտին և նայեք Շվեդիայի էֆեկտին։ Ոչ այնտեղ և ոչ մի երկրում և ոչ մյուս երկրում մենք չենք տեսնում կատաստրոֆիկ մահերի աճ, մենք չենք տեսնում առողջապահական ոլորտի անկում, առողջապահական բնագավառի կրիզիս։ Բայց սպասում են երկրորդ ալիքը։ Դե գիտեք, հիմա առողջապահության համաշխարհային կազմակերպությունը այս ընթացքում ես հետևում եմ բազում հակասական հայտարարություններ արում, և եթե դիմակները այդպիսի փրկողակն են հայտնվում, ապա ինչու հենց առողջապահության համաշխարհային կազմակերպության այդ մեծ ապարատը իրենց շփումների ժամանակ, իրենց համաժողովների ժամանակ, իրենց վիդեոկոնֆերանսների ժամանակ չեն կրում դիմակներ։ Նշանակում է դիմակի կրելու պահանջը ֆարս է։ Այսինքն դե, որովհետև տրամաբանական չէ, հասկացեք, եթե իշխանության ներկայացուցիչ մասնակցում է փարթի արգելված նարգիլեով և արգելված համերգով և արգելված երաժշտությամբ, դա նշանակում է, որ ոչ թե նա է սխալանում, այլ նա ճիշտ է անում, որովհետև դա տրամաբանական է, նշանակում է արգելքներն են անտրամաբանական և պետք է վերացնել այդ արգելքները։ Պան Բարսեղյան, դուք ասում եք հանրային տրանսպորտը օրինակ բերեցիք, իշխանության պարզաբանումն էլ այն է, որ օրինակ միջոցառումներ է, ասենք հարսանիքը, մասնակցում են 200-300 մարդ, այսինքն մասշտաբային տարբերություն կա, և այդ ժամանակ ռիսկը ավելի մեծ է։ Մենք կհիշենք, օրինակ, երբ քաղաքում ակցիաներ էին տեղի ունենում, հաջորդ օրերին բավականին մեծ թվով եղան վարակակիրներ, իհարկե թվերին մենք մի փոքր վերապահումով ենք վերաբերվում, այո։ Այսինքն, այստեղ մասշտաբային խնդիրը ինչպես եք պատկերացնում։ Նայեք, ռեստորաններից ավելի ապահով տեղ այսօր չկա, որովհետև ախտահանումը կատարվում է րոպե առ րոպե։ Եվ ես բերել էի Վրաստանի օրինակը իմ Facebook-յան էջում, որտեղ կարող եք տեսնել, որ ոչ մի վարակի աղբյուր ռեստորաններից չի գրանցվել։ Եվ ավելի լավ, քան դա կարող են կազմակերպել ռեստորանում, այլտեղ չի կազմակերպվում այդ ախտահանումը և սանիտարիային նորմերի պահպանում, որովհետև մենք այլ հավասար պայմաններում մենք ապրում ենք այդ նորմերով, որովհետև մենք մատուցում ենք սնունդ, դա մարդկանց հավաքի տեղեր են, և մենք այսպես թե այնպես գտնվում ենք այդ կանոնների պահպանման տիրույթում մեր բիզնեսի առաջին օրվանից։ Եվ այս պնդումները ես համարում եմ ևս ոչ այնքան հիմնավոր, որովհետև կա երկու ճանապարհ, ամբողջովին բաց ճանապարհը և ամբողջովին փակ ճանապարհը։ Հայաստանը գնաց այդ երկու ճանապարհներից ոչ մեկով, Հայաստանը գնաց իր ուրույն ճանապարհով, որը և բերելու է մեզ և առողջապահական խնդիրներ, և տնտեսական խնդիրներ։ Նայեք, Շվեդիան և Բելարուսիան գնում, Շվեդիան և Բելարուսիան գնացին այն ճանապարհով, որպեսզի զոհեն առողջապահության, պայմանական ասած զոհել առողջապահության տնտեսությանը, և ունեցան ոչ այնքան շատ առողջապահական կորուստներ, չկորցնելով տնտեսությունը։ Այլ երկրները գնացին տնտեսական կորուստների ճանապարհով, պահպանելով առողջապահական նորմերը, բայց Հայաստանը գնաց մեջտեղի ճանապարհով, մենք ունեցանք և բարձր վարակակիրների թիվ,
Եվ կործվան երզրին կանգնած տնտեսություն, տնտեսական հետևանքների մասին, տնտեսական հետևանքները լինելու են շատ ծանր, ես ուզում եմ զգուշացնել կառավարությանը, կառավարության տնտեսական բլոկին, հուշել եւս մեկ անգամ, հարգելիներս, այս ճանապարհը տանելու է սոցիալական պայթյունի, մարդկանց սոցիալական վիճակը գնալով վատթարանում է, այս իներցիան, որը պահպանվում էր բիզնեսում, կուտակված գումարների եւ բիզնեսի կուտակած եկամուտների հաշվին շատ երկար տևել չի կարելի, եւ եթե օր առաջ չազատականացվի տնտեսությունը եւ տնտեսական կյանքը չվերադառնա իր բնականոն աշխատանքին, ապա մենք ունենալու ենք սննկացումների շարան, մենք ունենալու ենք սոցիալական պայթյուն։ Եր օրինակ երբ է այդ պայթյուն, հա, այսպես ասած նախատեսվում, ես կարդացի, որ կարծես թե փետրվարից նաև կոմունալ ծառայությունների լույսի թանկացում է սպասվում 20-30 դրամով, այսինքն եւ ձմեռ է գալիս, հասկանում ենք այդ ժամանակահատվածում է այդ բումը լինելու։ Ես չեմ կարող գնահատել ժամանակային հատվածը, բայց ես կարողանում եմ միանշանակ տեսնել դրան նախանշանները, թե երբ իրավիճակը կսրվի սոցիալական իմաստով, ինձ թվում է դա այո կարող է լինել եւ ձմեռվա կողմ, որովհետեւ հիմա սեզոնն է փակվում գումարի մեծ վաստակելու եւ այս ընթացքում արտագնա աշխատանքները չկան, տրանսֆերները չկան, տուրիզմի ոլորտը չկա ամբողջությամբ, հասարակական սննդի ոլորտը չկա, մենք արդեն թվարկեցինք մի քանի միլիարդ դոլար կորուստ Հայաստանի տնտեսությունից, ինչով ենք դա մենք փոխարինելու, եթե դա լինելու են վարկեր, ապա ես պիտի հիասթափեցնեմ ձեզ, այդ վարկերը պետք է վերադարձնել, այդ վարկերը հավելյալ բերեն մեր պետության վրա, նշանակում է մեր հարկատունների վրա, իսկ մենք տեսնում ենք, որ տարատեսակ օրենսդրական նախաձեռնություններ պիտի որ իհայտ եկած լինեին, դրանց փոխարեն եւ կառավարությունը եւ ազգային ժողովը քննարկում է այս իրավիճակից կտրված հարցեր։ Նայեք, մենք տեսանք, որ օրինակ արտակարգ իրավիճակը, ֆորս մաժորային իրավիճակը Հայաստան ամբողջ աշխարհում արտահայտվեց մեկ այլ կերպ, երբ չկան արհավիրքներ, չկան պատերազմներ, բայց տնտեսությունը մնացել է փակ, եւ մենք օրենսդրական կարիք ունեինք մցնելու ֆորս մաժորի, այսինքն անհաղթարելի ուժի ազդեցության գրադացիաներ, որ ծակող պայմանների դեպքում որ պարտավորություններն է, որ պիտի կատարվեն եւ որոնցից պարտականությունների կատարման ազատությունը պիտի անհապաղ հասնի այդ պահին, այսինքն օրինակ մի քանի երկրներ կան, որոնք ունեն տարբեր գրադացիաներ, 3-ից 5 գրադացիաներ ունեն ֆորս մաժորի կիրառման, մեր երկրում փաստորեն ստացվեց, որ ոչ մի բան տեղի չի ունեցել տնտեսության հետ, տնտեսությունը պիտի շարունակի վճարել հարկերը, պիտի կրի իր վրա ամբողջությամբ բեռը տնտեսվարողը, իսկ պետությունը չպիտի հատուցի այդ կորուստները, դրա համար ես նախաձեռնել եմ օրինակ մեզ վերաբերող ոլորտի ֆինանսական կորուստների գույքագրում, եւ մենք պիտի հասկանանք, թե ինչքան է, ինչքանով է տուժել մեր ոլորտը պետության ընդունած որոշման մոտավոր թվեր ունեք արդեն, մոտավոր թվեր չունեմ, ես գիտեմ, որ մեր շրջանառության մոտավոր թվերը գիտենք, բայց կորուստների թվերը ես փորձում եմ դեր գուկագրել, կարամ բերեմ մեկ-մեկ օրինակ, օրինակ մեկ ռեստորանային համալիրից, որը մոտավորապես 2 միլիոն դոլարի չեղարկումներ ունի, եւ մեկ ձևավորման միջոցառումների ձևավորման կազմակերպություն, որը ունի 1 միլիոն դոլարի կորուստ, այսինքն եթե մենք 3 միլիոն դոլարի կորուստ ունեն ընդամենը 2 կազմակերպություն, ապա դուք պատկերացրեք ամբողջ ինդուստրիան ինչ կորուստներ ունի, եւ այս ֆոնի վրա ցավալի բաներ են իրականում, որ որոշակի մարդիկ կամ ուժեր փորձում են քաղաքական երանգ տալ այս պայքարին, ես ուզում եմ ձեր եթերից մեկ անգամ եւս հավաստիացնել, որ քաղաքական ենթատեքստ մեր պայքարի մեջ չկա, մեր ցանկությունները եւ մեր պահանջները կառավարությունից գտնվում են սոցիալական եւ տնտեսական տիրույթում, մենք ուզում ենք հասկանանք տնտեսական բլոկի գործունեության տրամաբանությունը, մենք ուզում ենք հասկանանք մեր արգելված ոլորտի կորուստների վերականգնման ճանապարհները եւ ընդհանրապես տնտեսության վերականգնման ճանապարհները, եթե ինչ-որ մեկը սրա մեջ քաղաքականություն է տեսնում, ես ցավում եմ իր տեսողության համար։ Պարոն Բարսեղյան, յուրաքանչյուր կառավարության աշխատանքի որակը թերևս գնահատվում է այն ժամանակ, այն դեպքում, թե նա ֆորս մաժորի դեպքում ինչպես է կարողանում կառավարել։ Հիմա ասում եք չեք քաղաքականացնենք, փորձենք խոսել տնտեսական առումով։
Երկու տարի 2018-ից ի վեր խոսվեց, որ մեծ ներդրումներ են լինելու, մինչև օրինակ այսինչ բանը չլինի, ներդրումներ չեն գա, տարբեր շահարկումներ էր տեղ ունենում, ու նշվում էր, որ բում ենք անելու ներդրումների կամ տնտեսությունը թրիչք է ապրելու։ Դատելով այս իրավիճակը, այսինքն սա մեզ համար լակմուսի թուղթ էր, որ մենք հասկանանք մեր տնտեսության, մեր կառավարության տնտեսական բլոկի արդյունավետությունը։ Հիմա եթե փորձենք ամփոփել ձեր խոսքի մեջ, էլ իհարկե նշեցիք, փորձենք ամփոփ գնահատական տալ, ինչպես եք գնահատում, և օրինակ ձեր առաջարկները տվյալ պարագայում։ Մեր առաջարկները և պահանջը վերաբերվում է մեկ գաղափարին, դա հստակությունն է, այսինքն բիզնեսը սիրում է հստակություն։ Եթե մենք չգիտենք, թե կառավարությունը երբ է պատրաստվում ազատականացնել տնտեսությունը, ապա ինչ ներդրումների մասին է խոսքը։ Եթե մենք չգիտենք պետությունը ինչ օրենքներ է ընդունելու հաջորդիվ, ապա ինչ ներդրումների մասին է խոսքը։ Ներդրումները սիրում են հստակություն և կայունություն, որը ցավոք սրտի մեր երկրում դեռ բացակայում է։ Մենք դեռ սպասում ենք, թե երբ են իրականանալու այդ կայունության խոստումները և երբ է ներդրողները, ու այս պարագայում անիմաստ է երևի դրա մասին խոսալը, հա, և վերադառնալով գնահատական, ես չեմ ցանկանում կարողությանը ինչ-որ գնահատականներ տալ, ես ընդամենը կարող եմ կիսվել ձեզ իմ տեսլականով և իմ գնահատականներով։ Իմ գնահատականներով մենք չենք գործում ռացիոնալ դաշտում։ Ռացիոնալ դաշտում բիզնեսին պետք է լսել, ռացիոնալ դաշտում բիզնեսի հետ պետք է խորհրդակցվել, ռացիոնալ դաշտում պետք է հասկանալ, թե ինչն է խոչընդոտում բիզնեսին և փորձել այդ համագործակցության արդյունքում ստանալ գործողությունների տրամաբանություն, որը ձեռնատու կլինի և տնտեսվարողին և պետությանը, որովհետև տնտեսվարողների և բիզնեսի սիներգիան է, որ պահում է պետական ապարատի գործունեությունը, և քաղաքացիները իրենց ապահով են զգում այն պետությունում, որտեղ այդ սիներգիան գոյություն ունի և ամեն ինչ տրամաբանված է և կա գործողությունների հերթականություն և երկարամյա պլաններ։ Այս պարագայում մենք տեսնում ենք, որ մենք նույնիսկ պարզագույն առողջապահական խնդիրը վերածեցինք տնտեսության զոհաբերման խնդրի, որը անթույլատրելի է, չի կարելի։ Նայեք, մենք հիշենք հուլիսի 9-ի հավաքը, երբ որ ոչ մի հավաքվածներից ոչ մեկը չէր վախում ոստիկանությունից բերման ենթարկվելու, հավաքվածներից ոչ մեկը չէր վախենում էպիդեմիայից, հավաքվածներից յուրաքանչյուրը վախենում էր գումար վաստակել չկարողանալու պերսպեկտիվայից։ Պարոն Գարսեղյան, եթե չեմ սխալվում, երկու անգամ բողոքի ակցիա իրականացրեցիք, այդ ակցիաներից հետո փորձել եք կառավարության հետ, ներկայացուցիչների հետ հանդիպումները, գիտեմ, որ հանդիպում նաև կազմակերպվել էր, որևէ արդյունք ստացվեց այդ երկխոսության ընթացքում, որևէ հայտարարի, ընդհանուր հայտարարի եկաք, թե ոչ։ Ես խոսել եմ էկոնոմիկայի նախարարի հետ, պարոն Խաչատրյանին ներկայացրել եմ այս իրավիճակը, մեր խոսակցությունը շատ բաց էր, որի համար շնորհակալություն եմ հայտնում նրան, և ես բաց տեքստով արտահայտել եմ այն բոլոր խնդիրները, որ ես այսօր ձեր հետ քննարկում եմ։ Մենք ֆիքսեցինք այդ խնդիրները, որ մենք ունենք այդ խնդիրները, և ես բարձրաձայնեցի իհարկե որոշակիության պակասի խնդիրը, և մեր պահանջն էր, որպեսզի այո, անհապաղ ձեռնարկվեն գործողություններ, որ մենք զգանք, որ պետությունը ունի ծրագիր տնտեսական ճգնաժամից դուրս գալու։ Եթե մենք գնահատենք տնտեսական ակտիվությունը, ապա ես պիտի նշեմ, որ 17 և 18 թվականի կատարած կապիտալ ներդրումների իներցիան է, որ դեռ մեզ այսօր պահում է, տնտեսությունը պահում է, և եթե մենք չկարողանանք այդ իներցիան վերածել հաջորդ աճի տենդենցի, ապա հետևանքները լինելու են շատ ծանր տնտեսական առումով մեր ամբողջ երկրի տնտեսության համար։ Ուզում եմ հասկանալ, կառավարության կողմից ի վերջո եղավ որևէ առաջարկ, որևէ հավաստիացում։ Հիմա մենք մենք ընդամենը ֆիքսել ենք մեր խնդիրները, ես արտահայտել եմ իմ տեսակետը, լսել եմ նախարարի կարծիքները, և ես պայմանավորվել եմ նաև փոխ նախարարի հետ, որ մենք կհանդիպենք և ավելի աշխատանքային
մտնորդում կանցկացնենք մեր հանդիպումը, բայց առաջի արձագանքը ինձ թվում է պետք է լինի մոտակա կառավարության նիստերից մեկում քննարկումը, արտակարգ դրության երկարացման դրամաբանությունը քննարկելը եւ արտակարգ դրության երկարացման ազդեցությունը տնտեսության վրա։ Սա է առաջնահերթ պետք այն կարիքը, որը կառավարությունը կարիք ունի քննարկելու եւ հասկանալու։ Պարոն Բարսեղյան, նշվում է, որ արտակարգ դրության երկարաձգում իրականում մամուլում են գրում, որ իրականում ոչ թե տնտեսական հարց է, ոչ թե առողջապահական հարց է, այլ քաղաքական ենթատեքստով։ Ես չեմ ուզում, որ դուք խոսեք քաղաքական ենթատեքստի մասին, նկատի ունեմ, որ դա այսպես թե այնպես կա քաղաքական որոշակի որոշումներ, որի արդյունքում երկարացվելու է։ Այսինքն, կոպիտ ասած, տնտեսության մասին չէ, որ մտածում են, կամ առողջապահության մասին չէ, որ մտածում են։ Հիմա դուք հույս եք հայտնում, որ արտակարգության վերանայման հույս չեմ հայտնում, ես պահանջ եմ հնչեցնում, բազում բիզնեսմենների անունից պահանջ եմ հնչեցնում վերացնել արտակարգ դրության ռեժիմը, որովհետև մենք տեսնում ենք, որ արտակարգ դրության ռեժիմ չկա, դա վկայում են բոլոր քաղաքական գործիչները, պետական ապարատի գործիչները, որոնք գնում են արձակուրդ այս ընթացքում, որոնք գնում են զվարճանքի վայրեր, պարտիներին են մասնակցում, դա բնականոն է, որովհետև այսինքն այդ մարդիկ ևս զգում են արտակարգ իրավիճակի բացակայությունը, եւ սա է, որ մենք պետք է ֆիքսենք։ Դե ֆակտո արտակարգ դրություն չունենք։ Այո, մենք ունենք դե յուրե արտակարգ դրություն, դե ֆակտո արտակարգ դրություն գոյություն չունի, դե փաստացի մենք ունենք գահավիժող տնտեսություն, եւ ես այս պահանջն է, որ բարձրացնում եմ կառավարության առաջ, իսկ քաղաքական առումից ես չեմ խոսում, որովհետև ես չգիտեմ քաղաքական որ ուժերը ինչ ցանկություններ ունեն, դա մեզ չի հետաքրքրում, մենք բացարձակ ապակաղաքական ենք և մենք ունենք մեր տնտեսական պահանջները, որով այսօր վերածվել է մեր ոլորտի գոյատևման խնդրի։ Ենթադրենք օգոստոսի 13 կամ 14, ինչ չեմ հիշում, օրը երկարաձգվում է արտակարգ դրությունը, որոնք են լինելու ձեր քայլերը։ Մենք արագ քննարկում կազմակերպեմ, կհասկանանք մեր քայլերի հերթականությունը։ Ես ուզում եմ ուղղակի հիշեցնեմ, որ պետությունը չէ, որ հոգում է մեր բնագավառի աշխատակիցների սոցիալական կարիքները, դա ի պատիվ մեր բիզնեսմենների, պետք է մեկ անգամ եւս կրկնեմ, որ դա բիզնեսմեններն են այս ոլորտի, որոնք շարունակում են հոգալ իրենց աշխատակիցների սոցիալական կարիքները։ Պատկերացրեք, որ պատասխանը կարող է լինել ոչ սիմետրիկ, օրինակ մենք ամբողջությամբ բաց թողենք տներով մեր աշխատակիցներին, 20,000 հոգի համալրի գործազուրկների բանակը։ Եթե սա է գինը արտակարգ դրությունը երկարացնելու, եթե պետությունը պատրաստ է այդ գինը վճարելու, կամ մենք պարզապես կանենք մեր հետևությունները։ Պարոն Բարսեղյան, նաև մեկ հարց է հետաքրքիր, ուզում եմ հասկանալ սոցիալական դրությունը այս գործարանների շրջանում, եթե օրինակ անգամ հիմա բացվի արտակարգ դրությունը եւ վերածվի արտակարգ դրությունը եւ սկսեն աշխատել, արդյոք կարող են արագ ոտքի կանգնել, ինչպիսի ֆինանսական դրության մեջ են, եւ այդ փուլում իշխանության կառավարության գործելակերպ ինչպիսին պետք է լինի։ Դուք նշեցիք, օրինակ, որ վարկերը դա ճիշտ մեթոդ չէ, կան այլ ալտերնատիվ տարբերակներ։ Նայեք, հասարակությունը եւ բիզնեսը շատ լավ հատկություն ունեն, նրանք ինքնակազմակերպվում են։ Եվ եթե վերանա այս ոստիկանական տերորը քաղաքի կենտրոնում տեղի ունեցող ի տարբերություն արվարձանների կամ շրջանների, որտեղ դա բացակայում է, եթե վերանան այս մեդիա տերորը, որը մեզ մենք մեկ ամսից ավել լսում ենք միայն դիմակների մասին, արդեն անկեղծ բոլորին հոգնացրել է այս դիմակահանդեսը եւ դիմակ շոուն, այո, եւ անգամ իրենց է հոգնացրել իրականում, հա, եւ եթե այս ամեն ինչը վերանա, ես ձեզ վստահեցնում եմ, բիզնեսը ինքնակազմակերպելու է, եւ մենք ունենք 2-3 օր, երբ ուշադրությունը ուրիշ տեղ էր սևեռված, եւ մենք այդ 2-3 օրը, ես ձեզ վստահեցնում եմ, մեր ոլորտում կտրուկ աճատեղի ունեցել սպառման մակարդակի։ Այսինքն, եթե վերանա այս ամեն ինչը, այս հարակից բարդությունները եթե վերացնեմ, ապա այո, շատ կամաց, բայց վստահ սկսելու է վերականգնվել տնտեսությունը։ Ես ունենանք մեր կառավարությունը ականջալուր կլինի ձեր պահանջներին, որովհետև դա ոչ միայն ձեր պահանջներն են, այլև արդեն
հասարակության միստ վար զանգվածի։ Այո, ես ներկայացնում եմ 20,000 հոգի աշխատատեղ ունեցող ինդուստրիա, բազում բիզնեսմեններ, որոնք այդ աշխատատեղերը ապահովում են, ես վստահ կարող եմ իրենց բոլորի անունից ասել։ Այո, սա հասարակական պահանջ է մեր ոլորտի ներկայացուցիչներից եւ աշխատակիցներից։ Իսկ խոշոր բիզնեսը ինչ վիճակում է այս օրերին։ Որովհետև ամեն դեպքում համագործակցություն լինում է, չէ՞, մաներ միջին խոշոր իրար հետ փող կապակցված են։ Նայեք, կառավարության վարչապետը հանդիպեց բիզնեսմենների հետ, բայց ես չտեսա այնտեղ խոշոր բիզնեսմենների, հա։ Սա էլ է ցավալի, ես կուզենայի տեսնել, որ կամ օրինակ լսեինք ինչ են խոսացել այդ մարդիկ, որովհետև մեր բիզնեսից ներկայացուցիչներ չկային եւ մենք չգիտեինք, մենք տեսանք միայն բացասական արձագանքը Menu.am-ի համասեփականատեր Քերոբյան Վահանի սոցիալական ցանցում արտահայտած այն մտահոգությունը, որ վարչապետն էր ասում եւ վրդոված տոնով բիզնեսմենների հետ խոսում, եւ ես ուզում եմ սրան անդրադառնամ, կառավարությունը եւ իդեմս կառավարության ղեկավարի պարտավորություն ունի լսելու բիզնեսին, պարտավորություն ունի ականջալուր լինելու բիզնեսին, եւ ես ուզում եմ մեկ անգամ եւս կրկնեմ, որ բիզնեսի եւ պետության սիներգիան է, որը ապահովելու է աճ եւ սոցիալական կայունություն։ Եվ վերջին հարցը, հետաքրքիր է, եթե արտակարգությունը շարունակվի, սոցիալ-տնտեսական պայմանները շարունակեն լինել ցածր մակարդակում, սոցիալական բունտ հասարակության լայն զանգվածների կողմից դա կլինի բողոքի ակցիա, միտինգի տեսքով, թե այլ ինչ-որ տարբերակով սպասվում է։ Ես չեմ կարող ասել հասարակության մակարդակով, բայց մեր բնագավառում մենք երկու անգամ տեսանք, որ մարդիկ ճարահատյալ դուրս էին եկել կառավարության դիմաց։ Այս պահանջները ինչ-որ մի բանի մասին վկայում են, չէ՞, վկայում են, որ սոցիալական ծավալներ։ Նայեք, եթե ուրիշ ոլորտներում են նորից սկսվի այսպիսի խմորումներ, ապա ենթադրաբար, այո, բայց մեր պահանջը ցույց է տալիս, որ կա սոցիալական կարիք, որից դրթված մարդիկ դուրս են եկել բողոքի։ Երաժիշտները, դիջեյները, հանդիսավարները, իրենք բոլորը զրկված են իրենց եկամտի աղբյուրից, եւ մեծ հարց է, թե այս մարդիկ ինչքան կարող են իրենց ապրոստը այս վիճակում հոգալ, որովհետեւ մենք գիտենք, որ այլևս տապալված է այս տարվա սեզոնը, այսինքն մենք այս տարի էլ գումար չենք վաստակելու այդ բնագավառում, եւ դիմացը ձմեռ է, որը պետք է ինչ որ մի կերպ անցկացնել հակընկալիքով, որ հաջորդ սեզոնը մայիսին սկսվելու է, ապենք մենք հուլիս ամսվա վերջ ենք, հա, օգոստոսին հաստատ չեն լինելու այն վերականգնվող միջոցառումները, չի լինելու տուրիզմը, մեր քաղաքականությունը այնպես վարվեց, որ մեր համար շատ երկրների օթային տարածքներն են փակ, եւ մեր մոտ չեն գալու այդ տուրիստները, չեն գալու մեր հայրենակիցները այդ միջոցառումները անելու, և մենք կանգնելու ենք մեծ խնդրի առաջ։ Եվ մի լրացուցիչ հարց էլ տամ, դուք ոլորտին քաջադեռյակ եք, այս օրերին մենք տեսանք, որ ներքին տուրիզմը սկսեց որոշակի օրեն, այսպես ասած, զարգանալ, քանի որ մարդիկ դուրս գնալու հնարավորություն ունեն, նախկինում մեծ բողոքներ կան ներքին տուրիզմից, նշվում է, որ գները թանկ են, սպասարկումը համահունչ չէ գներին, դատելով այս տարվա իրավիճակից, դուք կարող եք որոշակի գնահատական տալ մեր ներքին տուրիզմի մասնագետները, ռեստորանները, հյուրանոցները կարողացան այս իրավիճակից օգտվել եւ վերակառուցվել կամ վերակազմակերպվել։ Նայ, պոպուլյար ուղղություններով, որոնք շատ մարդ են ներգրավում, այս շաբաթ կիրակի օրինակ հնարավոր չէ ռեզերվանել ինչ-որ մի հյուրանոցային սենյակ։ Պոպուլյար ուղություններին է սա վերաբերվում։ Միևնույնն է, սա տուրիստական ուղություններ չեն։ Ներքին տուրիզմը դա Սևան, Ծաղկաձոր, Դիլիջանն է, իսկ տուրիզմը մեզ թույլ է տալիս զարգացնել Սյունիքը, Գյումրին, Վայոց ձորը, Եղեգնաձորը, մեր Արենին, հա, սա տուրիզմի հետևանքներն են, իսկ ներքին տուրիզմը դա շատ կոնկրետ մի քանի ուղություններ են, որոնք այսօր, այո, ներքին տուրիզմի շնորհիվ գոյատևում են։ Նկատի ունեմ, կարողացան իրենց որակական հատկանիշները մեծացնել, օգտվելով այս ճգնաժամային իրավիճակից։ Ես գնահատում եմ իրենց ծառայությունների մակարդակը բավականին բարձր, մենք ունենք շատ լավ որակի հյուրանոցներ, շատ լավ մակարդակի սերվիս, և բարելավման խնդիր դրված չէր ներքին տուրիզմով, ավելի խնդիր կար որակ է սակասությունը։ Նայք, ավելի մեծ խնդիր կար տուրիստներին ընդունելու առումով, օրինակ հյուրատները, հյուրանոցները, որոնք գտնվում են պոպուլյար ուղություններից այն կողմ, օրինակ Արենիում, Վայքում, Սյունիքում, Գյումրիում, այնտեղ նոր էր զարգանում, եւ մենք
mi cani seminar anscatrele în getmart canse, te înșmez barcasnel, irens tervelic vorac, servicii vorac nere. Este raio ca hantir. În popular roțum nerum, este hantir bața ca mea parcasu. Nu este banii bazmati boroc nerca, nu vreau să habaș ca când neren. De e pahanjarka, ajo, pahanjarka, mie nu e ca, e vet pahanjarka ne vor tulci tali, sara cerchi genere nevazen. E să hamar mem normal gorțantați, e te ajo, e te miguțe Egiptos aveli ejan linii. Ajo, e cum e gnang Egiptos, to e mânața turistele gan Hayastan. Hantir ce am testul este. Mătăm testul nu mi-a înșaune. Șnacar. Zezem șnacar. Իմ հյուրներ հանայի սննդի ոլորտի փորձագետ, ռեստորատոր Աշոտ Բարսեղյանը շնորհակալ եմ, կհանդիպենք։